Այսօր 5 շաբթի է, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, ձեր ռադիոընթունիչները FM 106 եւ 5 հաճախականության վրա են եւ դա նշանակում է, որ դուք թեք 5 շաբթին եք լսում գործարար ալիքի եթերում, հիշեցնեմ, սա մեր գործարար ալիքի եւ առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության համատեղ նախագիծն է մի ամբողջ օր մեր եթերում, երբ մենք խոսելու ենք հայկական բարձր տեխնոլոգիաներից, ես Դավիթ Խումարյանն եմ, առաջին խոսափողի մոտ միության տնօրեն Սարգիս Կարապետյանն է, ողջույն։ Ողջույն Դավիթ ջան։ Մենք պայմանավորվել էինք, որ Սարգիսի հետ այսու ավելի հաճախ ենք հանդիպելու եւ հիմա մեր խոստումը կարծես թե ի կատար ենք ածում, մեր վերջին հանդիպումը Digitech-ից առաջ էր։ Այո։ Մենք խոստացանք ռադիոլսողներին, որ Digitech-ի ընթացքում առիթ կունենանք խոսելու, ցավոք սրտի այդ առիթը չեղավ։ Հիմա լավ առիթ է, ինչ-որ ամփոփելու, հասկանալու Digitech-ում այս տարի ինչ տեղի ունեցավ, ինչով ի վերջո ինքը տարբերվեց նախորդից եւ ինչ է լինելու հաջորդի։ Ինչպես որ խոստանում էինք, կարող եմ ասել 90%-ով մեր խոստումները կատարեցինք։ Digitech-ը իրոք ամփոփելով 20-ամյակը դարձավ հայկական տեխնոլոգիական համայնքի, աշխարհասփյուռ հայկական տեխնոլոգիական համայնքի նոր տարին։ Մենք արդեն տեսնում ենք արձագանքները այդ գրապարով ասած FOMO-ի, Fear of Missing Out, մեծ քանակությամբ նամակներ ենք ստանում ափսոսանքի, թե նրանք ովքեր չկարողացան գան, հիմնական տարբերությունը դա եռագլուխ վիշապներ, որը որ էքսպո դասական արդեն դարձած, կոնֆերանս եւ ֆեստիվալ։ Մենք կարողացանք բավականին հաջող տեխնոլոգիական եւ արվեստի համայնքներին բերենք մի հարկի տակ եւ 24/7 3 օր 2 գիշեր անդադար միջոցառումներ տարբեր ֆորմատի, երաժշտական, տեխնոլոգիական, կոնֆերանսը այս տարի կարող եմ ասել լոկոմոտիվներ, ամենաթեժ կետը, իհարկե այցելուների մեր տասնյակ հազարավոր այցելուների մեծ մասը էքսպոյի համար են գալիս, բայց տեխնոլոգիական բիզնես համայնքի համար այս տարի կոնֆերանսը շատ լուրջ դեր խաղաց, հրավիրված խոսնակները արդեն բոլորին հայտնի է, համաշխարհային դեմքեր, հիմնականում հայեր, բայց ոչ միայն, միլիարդատերեր, միլիոնատերեր, տեխնոլոգիական առաջնորդներ եւ շատ հետաքրքիր բովանդակություններ, մարդիկ ուղղակի չէին լքում դահլիճը, որովհետեւ մեկը մյուսի հետևից հետաքրքիր բովանդակություններ եւ հիմնականում քննարկում էր թե աշխարհում ինչ է կատարվում, ինչ է սպասվում եւ Հայաստանում ինչ է կատարվում եւ ինչպես կարող ենք մենք որպես ազգ, որպես պետություն այդ ամեն ինչից եւ մեր դերը ունենանք այս աշխարհում եւ նաեւ ի բարօրություն մեր ազգի եւ պետության օգտագործենք։ Դա դու ասացիր, ազգից ու պետությունից դու սկսեցիր խոսել առաջին, այդ դեպքում ես էլ մի հարց տամ այդ տրամաբանության մեջ։ Ինձ միշտ թվացել է, որ Digitech-ի մասին գիտեն բոլորը, որ ինքը շատ հայտնի միջոցառում է, բայց բարձրում է, որ մեր միջավայրից դուրս այդ նենց չի, որ բոլորին հետաքրքիր է։ Այդպես միջոցառումը մենք գնում ենք շատ լավ է անցնում, ինչ որ ավելի լուրջ է անցնում մի հատված ավելի ուրախ է անցնում, հա, ինչ որ այդ ֆեստիվալային հատվածն է տեղի ունենում, բայց ծոր այդ մերիդիանից երբ որ դուրս ես գալի, այնտեղ խցանումից բացի ուրիշ ոչ մի բանով չի նշмарվում այդ IT համայնքի տոնը։ Դու տենց բան նկատել ես, թե չէ։ Այս տարի Digitech-ը համընկավ նաև Երևանի տոնի հետ, քաղաքապետարանի հետ ահագին կարևոր համագործակցություն սկսեցինք, որը շարունակական կլինի հուսով եմ եկող տարիներին։ Այդ խնդիրը որոշ առումով հասկանում եմ կա, բայց որոշ առումով էլ այդքան էլ չէ ու ավելի շուտ այլ ձև կա։ Digitech-ի մասին բոլորը գրեթե գիտեն,
բայց ամեն մեկը գիտի Digitec-ի այն մասը, Digitec-ը իր համար այն Digitec-ն է, որին վերջի անգամ ինքը եղել է։ Թե ինքը եղել է 5 տարի առաջ այդ Digitec-ն է, 10 տարի առաջ այդ Digitec-ն է, մի տարի առաջ այդ Digitec-ն է։ Ու մենք հիմա ունենք մեր առաջ դրած նպատակ, որպեսզի կարողանանք հաջորդ տարվա Digitec-ին բոլորին համոզենք, որ գան ու տեսնեն, որ Digitec-ը զարգանում է ու ամեն տարվա Digitec-ը այլ ավելի լավն է դառնում։ Digitec-ը ինովացիա է, որպես product, հա, մենք իրանց մենք միջոցառում, բայց միջոցառումը որպես product, եթե նայենք, ինքը սկսվել է որպես ինովատիվ ֆորմատ 2005 թվականին Expo բառը, ես կարծում եմ հայ ժողովուրդը Expo բառը լսել է մեծապես Digitec-ով, հա, Digitec-ով։ Հիմա շատ ուրախ եմ, որ տեսնում եմ, որ շատ ինդուստրիաներում արդեն կան էքսպոներ, այդ ֆորմատը զարգանում է, բայց ամեն դեպքում Digitec-ը դա առաջնորդն է ու մենք իրան ու ինքը չի մնա առաջնորդ, եթե մենք ինովացիա չանենք, ամեն տարի նոր ֆորմատներ, նոր ձևեր ու մեր նպատակը այն է, որ աշխարհում կան շատ հետաքրքիր ֆորմատներ, օրինակ կա South meets West, շատ հետաքրքիր միջոցառում Ամերիկայում, որտեղ որը սկսել է իրականում արվեստի ժողովրդից, կինո, նկարիչներ, երաժիշտներ եւ այլն, ու հիմա գնացել է դեպի սկսել է տեխնոլոգիական մասը ավելացնել, այնքան ավելի փառատոնային բնույթ է կրում, կա CES-ը, Consumer Electronic Show, որը էլի Expo-ային ֆորմատով սկսվել է եւ հիմա կոնֆերանս եւ Expo համատեղում է, եւ կա Burning Man-ը, որը չի ստեղծվել տեխնոլոգիական մարդկանց կողմից, բայց շատ մեծ բան սիրվել է տեխնոլոգիական մարդկանց կողմից ու շատ մեծ քանակի մարդիկ այցելում են։ Մենք տեսնում ենք, որ Digitec-ը այդ մակարդակում է մրցելու մոտակա տարիներին ու դառնալու է այդ ցերեկը CES, գիշերը Burning Man ու ընդհանուր առմամբ այդ South meets the West թինման ինչ որ միջոցառում։ Հուսանք, որ տենց էլ լինելու է, բայց ես ուրիշ բան նկատի ունեմ։ Երբ որ ասում եմ, որ սովորական մարդկանց համար դա միայն խցանում է, ես նկատի ունեմ, որ իմ տպավորությամբ վերջի տարիներին IT համայնքը, այդ բարձր տեխնոլոգիական համայնքը միջին մարդու համար, այսինքն իրենք իրարից շատ են կտրվել։ Ու IT համայնքը ինչ որ այլ ձևի է ընկալվում ու այլ ձևի են մարդիկ դրան նայում, այսինքն չէ ինչ-որ շերտ կա, ինչ-որ բիզնեսմեններ կան, որոնց ժամանակին չէին սիրում, հա, մենք չգիտեմ, հիմա էլ երևի թե չեն սիրում, հիմա ինչ-որ տենց մի հատ համայնք է ձևավորվում, ինչ-որ մի հատ շերտ է ձևավորվել հասարակության մեջ, որը արդյոք կապ ունի մնացած շերտերի հետ։ Սենց ձևակերպենք հարցը, այսինքն այդ որ ինչի եկանք այդ հարցին, երբ խոսեցինք ազգից ու պետությունից, ընդհանուր առմամբ արդյոք IT համայնքը այս ազգից է ու այս պետությունից է, սենց ձևակերպենք հարցը, դուք ինքը կապ ունի, որտեվ հասարակության լայն շերտերի համար նենց չի, որ IT համայնքը այս ազգից է կամ այս պետությունից է, կներես ինքը հիմնականում ուրիշ լեզվով է խոսում, այսինքն իր աշխատանքային լեզուն էլի հայերեն է, բայց դա ուրիշ հայերեն է, այսինքն դա չգիտեմ, անգլերեն բառերով համեմված հայերեն է, ուրիշ լեզվով է խոսում, երևի վիզուալ ուրիշ կերպ է հագնվում, ուրիշ աշխատավարձներ է ստանում, ուրիշ մշակույթով է ապրում, ընդհանուր առմամբ այս երկրից է IT համայնքը, թե չէ, էլի։ Դե երկրից է թե չէ ամեն մասնագիտական համայնք էլ ունի այդ քո նկարագրած հատկությունները, դա նորմալ ընթացք է, կլաստեր է ձևավորվում, որը ինչ որ ենթամշակույթ է դառնում, հա, բայց ես կարող եմ ասեմ, որ տեխնոլոգիական համայնքը ամենահայկական չնայած սիլիկոնյան հովտով ոգեշնչված, բայց սիլիկոնյան հովիտից առաջ
մեր ազգի հիմնադիրը Հայկ Նահապետն է, որ տեխնոլոգիական մարդ է եղել։ Ու ինքը ծառայեցրել է իր տեխնոլոգիական գիտելիքը ի բարօրություն մեր ազգի ու նաև աշխարհի, հա, որ ինքը ըմբոստացել է այդ գլոբալ բոլոր ազգերը մի բանին ծառայելու գաղափարին ըմբոստացել է եւ ցույց է տվել, որ հնարավոր է, որ այդ սուվերենություն ունեցող տարբեր ազգերը իրար հետ համագործակցության միջոցով աշխարհի մակարդակի հարցեր լուծեն, այլ ոչ թե մեկի ձեռքում է, ու ինքը չի էլ փորձել դառնա այդ մեկը։ Դա շատ կարևոր է, հա, այն ոնց որ դու վիշապին չես խեղդում, հետո դառնում նոր վիշապը, հա։ Ու այդ ամբողջը տեխնոլոգիական է, այսինքն մեր տեխնոլոգիական համայնքը կրում է այդ դնթ-ն։ Ինքը Սիլիկոնյան հովտում էլ այդ ամեն ինչը խորը արմատներ ունի դեպի հիպիական շարժումներ, այդ ոնց որ ըմբոստանալ այդ կենտրոնացված ուժերի դեմ ու անկախ լինել։ 60-ականների վերջ, եթե չեմ սխալվում, հրապարակվել է մի հատ բան, կոչվում է The Whole Earth Catalog, որը ուղղակի տարբեր այս հիմա որ կան այդ բանը լայֆ հակերը բաներում սոցիալական մեդիայում լայֆ հակերի կատալոգ էր, տպագիր, որտեղ գրած էր ինչպես կարող ես դու օրինակ սեփական հագուստ ունենալ ու կախված չլինել մեծ բրենդերից, ինչպես կարող ես դու սեփական հոսանքի աղբյուր ունենալ կախված չլինել ցանցից, ինչպես կարող ես դու ամեն ինչ այտենց պրիմիտիվ բանից միջև ավելի լուրջ հարցեր ու ոնց որ բաներ, հա, ինքնակրթության բաներ, սովորիր սարքել էս ինչը։ Հիմա այս աշխարհն է, որ սենց խառնվում է իրար, այդ էլ ավելի ոնց որ ակտուալ է դառնում ու դա միշտ տենց ցիկլերով է, հա, մեկ ոնց որ բոլորը հավատում են, որ հեսա կդառնանք բոլորս մի երկիր եւ այլն։ Գլոբալիզմը հիմա բոլորը բաժանվում են։ Հետո այդ նույն հավատացողները ձախողում են ինչ որ բանում, հա, չգիտեմ, Ամերիկան ասում է, հեսա գնում եմ Ճապոնիան, Չինաստանը զարգացնեմ, որ էլ չլինեն տենց ինչ որ պատերազմներ եւ այլն, ու հիմա տենում ես ինչա կատարվում, հա, նույն ոնց որ զարգանում են այդ ձևով, հետո գնում են ուրիշ։ Այսինքն այդ լրիվ նորմալ ընթացք է, որ բան է կատարվում, հա, այդ անցումներն է կատարվում։ Մենք ժառանգորդնենք այդ գաղափարի, հա, որ պետք չի լինել մի հատ բան, պետք է լինել ոնց որ օրգանիզմի պես, ոնց որ օրգանիզմի մեջ բջիջները համագործակցում են։ Ու եթե մի բջիջը ագահությամբ լցվում է ու սկսում է ուտել մնացած բջիջներին, առաջանում է քաղցկեղ։ Ու քաղցկեղը չի հասկանում, որ եթե ես մի քիչ էլ չաղանամ, այս բոլորս իրար հետ մեռնելու ենք։ Այո։ Հիմա այդ է, ոնց որ ցավոք սրտի, ոնց որ տեխնոլոգիական համայնքը, այս ամեն ինչը տեխնոլոգիական համայնքում դեռ զարգանում է ու ԱՏՑՄ-ն տեղ 20 տարի է, 25 տարի է այդ գործը կատարվում է առաջ բրտել ու նաև ոնց որ տեխնոլոգիական համայնքը ինքը հենց ծառայող համայնք է ու ծառայում է պետության բոլոր ճյուղերին, տնտեսության բոլոր ճյուղերին, ռազմականից մինչև տնտեսական, գյուղատնտեսություն, փաստաթղթաշրջանառություն եւ այլն, բոլոր բանկային համակարգը, այսօր տեխնոլոգիա չլինի, բանկային համակարգը այն ձևով չի լինի, ինչ որ մենք պատկերացնենք։ Այսինքն միգուցե համայնքը ունի իր ենթամշակույթը, որը որ մի քիչ առանձնացնում է, բայց հիմա մենք ու ասեմ ձեզ, այդ առանձնացման հիմնական պատճառը այն է եղել, որ ի սկզբանե մենք ավելի շատ զարգացել ենք որպես outsource երկիր, իսկ outsource-ի ժամանակ այդքան համագործակցությունը արվեստի ու մնացած ճյուղերի հետ այդքան կարևոր չի, որտեղ դա տեղի ունենում այնտեղ, որտեղից որ որոշում են թե դու ինչ պետք է պրոդուկտի տերը երկրում տեղի ունենում։ Այո, եթե գնաք Սիլիկոնյան հովիտ, այնտեղ բոլոր այդ ինդուստրիաները իրար հետ sense կապի մեջ են, այդ թվում նաև գործից դուրս, հա, իրանք ընկերություն են անում իրար հետ, հա, իրար հետ խմում են, իրար հետ ապարում են, իրար հետ երգում են, նաև աշխատում են, երբ պրոյեկտներ են անում, այդ ժամանակա ծնվում, հա, այդ
ինովացիոն բաները, գաղափարական բաները, հա, տենց չի ծնվում։ Մենք չենք կարող իրար հետ հանդիպում նշանակենք ու գանք որոշենք, որ այսօր որոշելու ենք տեխնոլոգիական հայության identity-ն, բանը, նա ինքնությունը, հələ նստենք հանդիպում դնենք, այդ տենց չի լինում, այդ ոնց որ այդ app-ի ժամանակ իրան ոնց որ դուրս է բերվում։ Լավ։ Հիմա եթե ամեն դեպքում թեք համայնքը հայ ժողովրդի մի մասն է ու մեր երկրի մի մասն է։ Մենք բոլորս իրարից ինչ որ ակնկալիքներ ունենք։ Հիմա թեք համայնքը ինչ է ուզում ժողովրդից ու ըստ ձեզ ժողովուրդը թեք համայնքից ինչ է ուզում։ Ժողովուրդ ասելով տարբեր հասարակական շերտերը նկատի ունեմ։ Թե իշխանությունը, թե հասարակական ինչ-որ այլ շերտերը, չէ, համագործակցությունը, ես համաձայն եմ, ինքը երևի նրանից է, որ մենք արտապատվիրման երկիր ենք եղել, այդ համագործակցությունը թեք համայնքի մնացած ոլորտների սահմանափակվել է, չգիտեմ, ինչ-որ սուպերմարկետում առևտրով եւ բան, այսինքն գաղափարների փոխանակում տեղի չի ունեցել։ Հիմա ի վերջո ինչ է ուզում այդ համայնքը։ Մենք ուզում ենք, որ բոլոր համայնքների հետ ընկերություն անենք, առաջինը այդ զարգացման համար, նույնիսկ հիմա կտեսնեք վերջի տարիներին fashion համայնքի հետ fashion week-ում գնում ենք տեխնոլոգիան fashion-ի մեջ, նորաձևության մեջ, բժշկական համայնքի հետ ենք համագործակցում, տարբեր համայնքների, բանկային համակարգի հետ ենք համագործակցում, մինչդեռ ամենամեծ համագործակցությունը տեղա լավ ստացվում, վերջերս իմացա Ամերիկան միացավ ԱՏԾՄ-ին, ուտեղ լավ ոնց որ համագործակցություն դեռ արժևում է, շատ հետաքրքիր բաներ են կեփում։ Ուզում ենք համագործակցություն հասարակ բնակչության համար, ոչ տենց ուղիղ պրոֆեսիոնալ համայնքների համար, մենք ուզում ենք, որ չվախենան տեխնոլոգիաներից ու մի քիչ ավելի մոտենան, ավելի շատ խորանան, ավելի գրագետ մոտեցում ցուցաբերեն տեխնոլոգիաները իրենց կյանքում ինտեգրելու տեսանկյունից, ուղղակի ոչ թե առանց հասկանալու օգտագործեն, այլ մի քիչ ժամանակ տրամադրեն հասկանալու համար, այս ինչա, ինչի համար է եւ այլն ու դա տեխնոլոգիական համայնքը կախում չունի մեծապես, այսինքն տեխնոլոգիական համայնքը ստեղ է, որպեսզի զարգացնի այս ամեն ինչը։ Ընդհանրապես տեխնոլոգիա բառը մի քիչ ոնց որ հիմա սխալ է անցալվում, ես ոնց որ ինչ շատ հավանում եմ գիտարվեստ տերմինը, որը ուզում եմ ավելի շրջանառության մեջ դնենք, որը գալիս է եւ ոնց որ եւ իմանալ ինչը սարքել եւ ինչպես դա սարքել, հա, այդ երկու բառի միավորումն է, հա, ինչը եւ ինչպես-ը։ Հիմա մարդիկ ինչպեսին են միայն նայում որպես տեխնոլոգիական համայնքին, որ իրենք գիտեն ինչպես անել, բայց ինչը անել, հա, այստեղ տեխնոլոգիական համայնքը լուրջ դեր ունի, ոնց որ արդեն նշեցի, հա, մեր ոնց որ նախնիների ձևով մեր երկիրը հիմա մեր ազգը լուրջ մարտահրավերների առաջ է ու մենք տեսնում ենք, որ տեխնոլոգիական համայնքն է կարողանալու այս անդունդից մեզ հանի վերև ու բոլորիս ոնց եւ տնտեսապես եւ տեխնոլոգիական անկախությամբ, հա, անկախությունը, այդ սուվերենությունը ժամանակին միայն տարածքով էր պայմանավորված, հա, ոնց որ այն ժողովուրդը որ ուներ բան այդ տարածքի վրա, բանակ ուներ ու կարողանում էր այդ տարածքի վրա կառավարում ունենալ, վերահսկողություն ունենալ, ինքն էլ համարվում էր սուվերեն այդ տարածքի մեջ։ Հիմա սուվերենությունը ավելի ոնց որ լայն հասկացողություն է դարձել սիստեմների մեջ, հա, թվային սուվերենությունը, ֆրանսիացիք թվային սուվերենության նախարարություն են բանանում, հա, մարդիկ արհեստական բանականության նախարարություն եւ այլն։ Այսինքն եթե դու մեծապես կախված ես օտար սիստեմներից, քո անկախությունը իջնում է, եթե դու կարողանում ես ունենալ քո սեփական սիստեմները, այդտեղ ոնց որ լավ ու վատ կողմեր էլ կա, հա, սեփական սիստեմը սարքելը թանկ է, երբեմն քո սիստեմը կարող է այդքան մրցունակ չլինի։ Դրա մասին եմ ուզում, համաշխարհային սիստեմների հետ կարող ենք եւ ահագին տեղերում դա արվում է մեր համայնքի կողմից,
բայց այդտեղ լուրջ պետություն մասնավոր համագործակցության հարց կա, որովհետև տեխնոլոգիական համայնքը առանձին մի կտոր չի տենց ինչ որ օդի մեջ չի գործում, հա։ Ճիշտ է, ընդհանուր ոնց որ համաշխարհային համակարգի մեջ է գործում, բայց ֆիզիկապես այս երկրում է ու ազդված է եւ ազդում է այս պետության տնտեսության վրա արդեն 7-6% հնայի մեջ դա տենց փոքր բան չի, հա, գյուղատնտեսությունն էլ է մոտավորապես այդ կարգի հնա, բայց այնտեղ աշխատում է 40% աշխատուժի, իսկ մեր մոտ աշխատում է 6% մոտավորապես, կարող այս թվերը մի քիչ տենց կոնկրետ չեմ ասում, մի քանի ամիս առաջ եմ նայել, բայց ոնց որ արտադրողականությունը այս ոլորտի շատ մեծ է ու ես միշտ տենց կատակով ասում եմ, եթե ինչ որ մի ձևով համոզենք, որ ոչ ոք էլ սուրճ չխմի տեխնոլոգիական համայնքում, սրճարանները կփակվեն, որտեվ որակյալ սուրճ եւ գնողունակ հասարակությունը, տեխնոլոգիական հասարակությունն է, գինիները, ճիշտ է, հետազոտություն չունեմ, բայց ներքին համոզմունք անզեն աշկով ահագին դա երևում է, էլի։ Այսինքն ու բան կա միջազգային կառույցների կողմից կա հետազոտություն, որ մեկ տեխնոլոգիական մարդու աշխատատեղը իր շուրջ ստեղծում է 5-6 այլ աշխատատեղ տարբեր, հա, այդ ոլորտին սպասարկող։ Այնպես որ ու սա հեծանիվ չենք հորինում Իսրայել, Պորտուգալիա, հենց երեք խոսում ենք Պորտուգալիայի էկոհամակարգի հերոսներից մեկի հետ, կարելի է երևի համեմատել Կարեն Վարդանյանի հետ։ Իրանց Կարեն Վարդանյանի հետ էինք խոսում, հենց երեք ինքը ասում էր, որ ստարտափային շարժումը իրանց երկրում լուրջ տնտեսական աճի է բերել եւ նաեւ ասում եմ երկիրը բանկրոտի մեջ էր ու շեշտը դրվել է այդ մշակույթը, այդ մտածելակերպը զարգացնելու վրա, ինչը որ հիմիջայլոց մենք արմատով ինձնից առաջ հզոր ուղեղները որոշել էին, որ հասկացել էին այս ամեն ինչը, որոշել էին որ անեն, ԱՏԶՄ տնօրեն եւ այդ պահի խորհրդի անդամներ միասնական ու նաեւ բարեբախտաբար ոնց որ հայ ժողովրդի նաեւ պետության ներդրումն են ստացել եւ նախորդ կառավարությունից մինչեւ այս կառավարություն լուրջ համագործակցություն կա, հովանավորություն կա արմատին, ինչը շատ ուրախալի է, որ մինչև հիմա էլ շարունակվում է ու զարգանում է ներկա կառավարության օրոք։ Ինչքան ժամանակ պիտի անցնի ու ինչ պիտի լինի, որ ձեր ասածը տեղի ունենա։ Թե տնտեսական հատվածով, այսինքն ես հիշում եմ, թե ուշադիր ռադիոլսողները եթե հիշեն, հաղորդումներից մեկում Կարեն Վարդանյանն հետ ինքը պատմում էր, թե մեզ քանի տեխնոլոգիական ընկերություն է պետք, որ մենք կարողանանք տանկ արտադրել։ Այսինքն պատճառահետևանքային կապը ուղիղ չէր, այնպես չի որ հենց այդ ընկերությունները պիտի այդ տանկը արտադրեն, բայց ինքը ասում էր, եթե քո երկրում կա այս քանակի տեխնոլոգիական ընկերություն, դա նշանակում է, որ դու ունես գիտական պոտենցիալ, տեղական նորմալ ռազմարդյունաբերական կոմպլեքս բանանելու էլի ձևավորելու, բայց այն ժամանակ երբ այդ զրույցը գնում էր, մենք շատ ավելի լավ վիճակում էինք, որպես պետություն։ Դե գիտես, ոնց որ ամեն ինչ քեզնից չի կախված, կա աշխարհակաղակական, ունես հարևաններ, ունես թշնամիներ եւ այլն, չէ՞։ Այդ ամեն ինչը ազդում է։ Ամեն դեպքում ես մի հատ ուրիշ բան հիշեցի Կարեն Վարդանյանի ոնց որ կանխատեսումներից, որ ասում էր, որ երբ որ 100,000 տեխնոլոգիական մարդ լինի Հայաստանում, համեմատելով սովետի ժամանակվա, հա, այդ 300,000, եթե չեմ սխալվում, սովետի ժամանակ ունեցել ենք գիտնական եւ ճարտարագետներ, ասած երբ որ 100,000-ի շեմը անցնենք, Հայաստանում տեղի կունենա մշակութային հեղափոխություն։ Ու դա կբերի հեղափոխություններ բոլոր ոլորտներում, հա, ոնց որ շղթայական ռեակցիայով։ Ես մի հատ այդտեղ բան տեսնում եմ, որ ոնց որ թե ճիշտ է, մոտենում ենք այդ թվին, բայց նաև ես տեսնում եմ արդեն սկսել է երևալ, հա, այդ մշակույթային փոփոխությունների բանը, ինձ թվում է այդ կանխատեսումը բավականին ճշգրիտ է, իրատեսական է, ու իրատեսական է, որ մենք կհասնենք, հիմա մի քիչ կարող է խանգարող հանգամանքներ լինեն, ավելի դանդաղ հասնենք կամ հակառակը օգնող, ասենք կառավարությունը ճիշտ քայլեր անի ու դա արագացնի,
այդ արդեն շատ լավ կլինի, բայց մի հատ բան կա, գործ կա, որ մենք պետք է շարունակենք անել, դա այդ ինքնության ձևավորումն է, որովհետև ունենալ ուղղակի տենց 100,000 տեխնոլոգիական մարդ, որոնք որ տենց խառը կեսը իրանց համարում են ամերիկական մշակույթի գրող, կեսը հայկական, կեսը չգիտեմ, հա, սենց ինչ-որ բաների, այդ կարա չբերի այդ հեղափոխությանը, բերի մի հատ ավելի ուրիշ հեղափոխության, քանդման process-ի բերի։ Բայց բարեբախտաբար հիմիկվա տնտեսական դժվարությունները աշխարհում, հա, տեխնոլոգիական առումով ահագին տնտեսական հիմա դժվարություններ կան, outsource-ը ու նաև Հայաստանի զարգանալը, աշխատավարձների բարձրանալը բերել է նրան, որ Հայաստանը տնտեսապես այդքան էլ գայթակղիչ outsource-ի երկիր չի։ Մի կողմից վատ է, հա, բայց մի կողմից շատ լավ է։ Բայց մյուս կողմից էլ արդեն ձեռներեցներին դա ստիպում է արդեն գնալ սեփական պրոդուկտներ արտադրելու։ Իսկ սեփական պրոդուկտներ արտադրելը նշանակում է տեղափոխվել իմաստների դաշտ։ Ինչ ենք սարքելու, ինչի համար ենք սարքելու, ինչ խնդիր ենք լուծելու աշխարհում, որն է մեր դերը այս աշխարհում։ Okay, կա տեխնոլոգիական աշխարհ, որը ասում է մենք աշխարհը փրկում ենք, գնում ենք Մարս, մուլտիպլանետար ենք դառնում եւ այլն, չէ՞։ Բայց հայկական տեխնոլոգիական ժողովուրդը դրա մեջ ինչ է անելու, իր դերը որն է, սեգմենտը դերը իմաստը ասենք, հա, այդ սեգմենտը կգա, երբ որ մենք հասկանանք, թե խի մենք գոյություն ունենք, ծեր, ու ինչն է մեր դերը այս աշխարհում մարդկության, ինչ ենք տալու։ Ոնց որ օրինակ Մաշտոցը լավ հասկացել էր ու գրերի գյուտը դա ասենք հիմա ասում ենք համեմատում ենք AI-ը բանի հետ, ինչան ինտերնետի գալու հետ, մետաքսի տեխնոլոգիաների հետ, հա, տենց տարբեր համեմատություն կա, ջուղայի հայերը տիրապետում էին մետաքսի տեխնոլոգիաներին, դրանով աշխարհաքաղաքական հարցեր էին լուծում իմիջայլոց։ Բայց իմ կարծիքով դեռ գրերի գյուտի պես AI-ը հիմա մրցակցում է հավակնում է դառնալ գրերի գյուտի պես մի բան, բայց կդառնա թե չէ ժամանակը ցույց կտա։ Սիրելի ռադիո լսողներ, իրականում մենք ամենահետաքրքիր հատվածին ենք հասել մեր զրույցի, բայց ես ցավով ասում եմ, որ մեր եթերաժամանակը սպառվել է, այնպես որ հաջորդ 5 շաբթի ես նորից ձեզ հրավիրում եմ, որ դուք միացնեք ձեր ռադիո ընդունիչները FM 106 եւ 5 հաճախականության վրա եւ մենք Սարգիսի հետ շարունակելու ենք այս զրույցը, եթե երևի թե լսում եք, սա այնքան էլ տեխնոլոգիական զրույց չի մեծ հաշվով, այսինքն մենակ նախատեսված չի այն մարդկանց համար, ովքեր որ այս համայնքում են կամ ուզում են այս համայնք գան, բոլորի համար զրույցներ են, որտեղ ինչպես եւ տեխնոլոգիաներն են բոլոր ոլորտներում եւ բոլորի կյանքում կան, այդպես էլ մեր զրույցները միացեք մեզ հաջորդ 5 շաբթի, դուք գործարարալիքն եք լսում, Դավիթ Խումարյանն ու Սարգիս Կարապետյանն էին տաղավարում, կհանդիպենք։